Քանի դրվում նոր կորոնավիրուսի տարածումը կանխելու, այդ վիրուսի դեմ պայքարի համաճարակի հետևանքների մեղման կամ վերացման ուղղությամբ Հայաստանի Հանրապետության կառավարության և պարետատան իրականացրած միջոցառումների արդյունավետությունը, ինչպես նաև արտակարգ դրության ժամանակահատվածում մարդու իրավունքների և հիմնարար ազատությունների սահմանափակումների արդյունավետությունն ու իրավաչափությունն ուսումնասիրող քննիչ հանձնաժողովի անդամների թիվը սահմանելու մասին ազգային ժողովի որոշման նախագիծն ընդունելու մասին հարցը վարման կարգի վերաբերյալ Լիլիթ Մակունց։ Շնորհակալություն։ Հարգելի գործընկերներ, հարգելի քաղաքացիներ, նորություն ասած չեմ լինի, որ Հայաստանի Հանրապետությունում, ինչպես նաև ամբողջ աշխարհում, կորոնավիրուսով պայմանավորված համավարակը դեռ հաղթահարված չէ։ Ավելին, այսօր շատ գիտնականներ, բժիշկներ փորձում են պարզել իրական ծագումնաբանությունը կորոնավիրուսի, որը հնարավորություն կտա հստակ հասկանալ, թե որոնք են այն արդյունավետ, պաշտպանիչ և կանխարգելիչ միջոցառումները, որոնք հնարավորություն կտան հանրություններին զերծ պահել վարակից։ Եվ հետևաբար մենք մնում ենք այն կարծիքին, որ նման քնիչ հանձնաժողով ստեղծելը այս պահի դրությամբ առնվազն անհասկանալի է, որովհետև այն որևէ իրական շոշափելի արդյունք չի տալու։ Այնուամենայնիվ, իմ քայլը խմբակցությունը չի խոչընդոտելու քնիչ հանձնաժողովի ստեղծմանը, իմ քայլը խմբակցությունը կներկայացնի կառաջադրի պատգամավորների, ովքեր ներգրավված կլինեն, միևնույն ժամանակ նորից նշում եմ, որ մենք չենք գտնում, որ այս փուլում այն լինելու է արդյունավետ։ Շնորհակալություն։ Քվեարկություն։ Կողմ 110 դեմ 0 ձեռնպահ 5 որոշումն ընդունվել է։